Հրի երթվա մորը տարև, այ մորը ծծսնեմ, հրի կարաս երթված։ Գիտես չէ արա, դու պոտենցիալ բոզի տղա, ասես տիկտոքում մի հոգի չկա, որ քեզ բոզի տղա պրիզնատ չգա, ջոգում ես չէ։ Ֆեյք հեջով եկել ա մայրին, քիչ մի մի չարողի մորի ծծտեմ ես, բոզի տղա։ Դու այնքան բոզի տղա ես անթասի, որ մորդ բերում գցում ես օբշակ, թողում ես գնում ես, այսքան չկաս գոնե, կանգնես թասիբին, բերել թողել ես էլի թասիբին պահես։ Դու գիտես է, որ գաս քեզ խոսքի խերրելու են, մորդ ծծծնելու են, բայց դու դիտավորյալ գալիս ես, որտեվ քեզ դզում ա, ջոգիչ։ Հազարատ բլոկում ես ու հազարատ գալիս ա, պարա բոզի տղա էլի, երաբլուր ուրացող բոզի տղերք։ Դու արդեն մահացել ես, պրոստը վրետ խաբար չկա, քո ապրածում տանձինա։ Չես ջոկում, որ ոչ մեկի պեջ ես, այնքան նիգոտնի ես է, որ ժամկետը տանցալ ես, ֆեյք հեջով մտնում ինքնահաստատվում ես, ընտենամում ես, իմ բարև, սին բարև, նենց, քեզ ես ա սպասում, ես ես եմ, ինձնից պախում են, ես շատ բոզի տղա եմ, ոտե ֆեյք հեջով եմ մտնում, ապրես արջան, դրպիդակոտ, ես մեղք ունեմ, որ ինքը բոզի տղա է, ու այս մարդ ինչքան իրա կյանքում է, որ չկայացած, խոսքի անտեր բոմժ էլի, հետո դու քո պահվածքով ես էդի ապացուցում, սաղեր կարան ինչ-որ խնդիր ունենան, բայց դու քո մարդ իրա ազնական կյանքը տուն, տեղ, սաղ թողած, պետք էջ բացի գա սկսի սրա նրան, քֆրտե, ուրախանա տամեջ նստած, ինքը իրան տղա զգա, պետք էջ բացի ասի մարդիկ ինձ բախում են, որ իրար չգցեմ, իտենց, ինձ իտենց, շանտեղ են դնում, ոսկոր են մեկ շպրտում վրեց բանսեն։ Ժոգում ես արա, միատ հայալի դեմը կանի, տոսկո, բավշե ինչի համար ես ապրում էլի, կյանքը գնումա դու հուլի կանգնած ես։ Եկար քրֆի, խոսքի քոքովուրը ինչ, միատ քո դեմքով արի, կամարի միատ, կանգնի տենամ դու ով ես։ Կարաս այդքան որ ունես, կարաս գաս կանգնես դեմս, ասես ես էի քեզ քրֆում, գիտես, որ մորդ կթաղեմ, նույն օրը։ Գիտեմ, որ նախանձում են, գիտեմ, արջան, գիտեմ, ինչիս պետք անեն, այդի կարջան, հելո, ինչիս պետք անեն։ Այսքան գոնեմ, այսքան դարմայն, արմին կա չեին անի, ես է մեղ չունեմ, որ իրանք տենց ծնվել են, հիմա իրանց բախտավոր աստղի տակ չեն ծնվել, տեսակով խոսքի չուլ են իրանք, ոչ խելք ունեն, ոչ դարդ ունեն, ոչ մեր ունեն, ոչ ծրփություն ունեն, ոչ պիղծ ուրիշ անթասի ուրիշա, բերում են մորը գցում են, օբշակ գնում են սենց, էլ չեն ասում ովստե ինչ կանի, այսքան թասիբ չունեմ, մնամ գոնե պահեն, էլի մորը բերում գցում են օբշակ, գիտեմ, որ 8 հոգի կարող կֆորտեն հենց հիմա մորը, թողում գնում են։ Իրանք զուգարանում են մեծացել են, դրա համար տենց են մեծացել, իրանց տունը հետ են տեսել, խլուրդություն, խուլիգանություն, կապիկություն, քֆուր, քյաֆար, սենց, հետ են տեսել, ֆեյք հեջով մտնեն մի խլուր բան անեն, սրան անեն, նրան անեն, նրան նկարեն, գցեն նրան նկարեն, գցեն էսի սրայով բռնեն, ձեզ ինչ արա, ով ում էդ ինչ ուզում անում ա, դուք ով եք։ Վայ ջան, ինձնից լավ ոչ մեկ չանի, չեն ջոգի է արդեն, որ է դարը անցել արա մեկա, որ տեկ ասեք կցել եք արդեն, որ դե թերթում ես իմ վիդյոնա, հելիքա էլի, չեք ջոգում, որ տանձիս չի։ Արդուր ճան, գիտեմ ապրես, բայց մեկ-մեկ իրոք չի ստացում էլի, նա էի նստաց ես քո համար է, որ 15 էջով գալիս է, միատ էջ բան ագրում, ինքը իրան հույսատարի, որ ինքը տղայա, որ սրա գրած է էլի, որ միատ ռեյալ տենաս ասես գու քո արածի գոն է, զուրա ամբող 5% է կարաս անես, մարդ սպանող, մարդ վաղցնող, մարդուն ինչ գրում ես էլի, էշ գրում ես խոսքի, դու կարաս գոն է էտա ներվայնացում, որ խոսքի իմանաս գնաս միատ սենց ականջից բրնես, ասես քո ասացի զրո ամբող 5% ու, դու կարաս անես, առասարակ, որ անես կասեմ հալալայ քեզ, բայց ես վստա եմ, որ դու չես կարա անես, զզվծրի կարա, ու հենց էտա էլի ցավը, որ դրանց նմանները մնացել են, ուտում խմում, ղժում, կայֆաբատ են ընում, բան
սարի նման տղեկն է գնացել են սրանց նմանից, դա միատել տենց, այ էտա ցավը, որ նայում եմ, ասում եմ իրանք պտի սատկեին, որ իմանային, մեզ տենց բան պեջի, եթե թուրքիս չես տարբերվում, մի բան էլ ավել ես, ու տանձինա էլի, չես տարբերվում, մի բան էլ ավել ես, հայը հային տենց բան չի անի, որովհետև, ես առաջ անգամ եմ տենում, պրոստը որ մարդ որ մի բան անում, ահա, բարև, բարև, ջիգյարս, մարդ որ մի բան անում, ասենք մտածում, որ լավ, ես ուր եմ գնում, ինչի մեջ եմ մտնում, կարող այս այն ձի կպնեն, ասենք ամեն ինչից կպնեն, ամենայն այն, որ արժեք չունի էլի, այն, որ անգին, ոչ թե արժեք չունի, այն անգին բաներ ես կարա ծնողն, երեխեն, ասրբությունն եւ այլն, գիտակցաբար գիտի, որ ամեն ինչի կարա դու կպնես, մարդ ես, ունի ցանեն, 1, 2, 3, 4, ինքը գիտակցաբար գա, նա ինչ կարգի իրանց համար մեկը, որ գիտի, որ գա, ասենք պատասխանը ստանալու է, էլի։ Թող մենք մարդ գիտի, որ գնա անդե գրի, պատասխանը տալու են։ Ու ինքը գալիս է գրում, այ գիտակցաբար, որ կարող է իրան մեկին 10 պատասխանես, նա է, էլի, սրանց մակարդակն եմ, ուզում ջոկ եմ, ինչ աստեղ։ Գիտի, էլի, ինքը լավ գիտակցում է, որ մեկին 10 կարաս պատասխանես։ Էլ մորը, էլ հորը, էլ մեռելը, էլ ամեն ինչ ասես, դնես վերցնես թարսի վրա, որովհետև իրանց նմաններին հաստում է։ Ոչինչ բան չի մնացը, gym training, այդ հարցը ասենք երևում է, որ ղրգած ես, բեր քեզ բլոկ եմ, ոտև ես պարտավոր չեմ, քո անկապ հարցերին պատասխանեմ, հաստատ քեզնից լավ տղայա, ջոկիր, հիմա հարցս ուշադիր լսի, քեզնից լավ տղայա, քեզ ուրախ դնանք, ոչինչ, այդ օրն էլ ագարու արջան, բրավակատը լրփիլակոտներ, ինչ տեղ էիս համերում, համոյի ձերը բռնած մեր տուն էի բերել փեսա, ոնց դուք եք համոտենում, նենց է ես եմ տենում, կպրում խաղում ենք, ամեն ինչը տենում եք, ինչ որ ավել արտարոս բան տենում եք, ես էլ խաղա, մտնում ենք խաղի համար, համոյի հետ եկը խաղա, մնացածի հետ եկը խաղա, ոնց պետքա տես մի անգամից աֆորմիտ են անում սաղ, այո, հիմա հարցը եթե եկել այնքը դիտավորյա տալիսա, որ տենա ինչ եմ ասում, էշ բան ասեն, դու են համոն, են էլ համոյի հեջը, գնա ինչ կարծիք ունես, գրի պատասխանը ստացի, իմ մեջում այդ հարցերը չի քննարկվում, ինչ չի այդ ակրկնում, իրա լավն ու վատը, ինքը իմ հետ լավ է, ինձի հերիք է, խառնակի ճազգ է, կարա, մի բան եք բրդցնի ես, ահա բան կանենք, 10 բրեն դրած կտանենք, հետ է կարա, դու կայֆ եք ստանում դրանից, իրանց մեղադրելու չէ, որ իրանք այդպես քփուր են, ձեր նման պրավակատորները, որ գնում են շերեփը ձեռը շիրա են տալի, ձեր նմաններին, դրա համար մարդն էլ այդպես մաքսիմա դնում անում է, ինչ կարում է, եթե 90%-ին տեղին, ահա 10%-ին անտեղին, այն 90%-ին վստահեմ, որ տեղին էլ անում է, ոտև դուք եք այսեն շերեփը ձեռներդ գնում, չի կարվի, դա այսենց գալի գրում են ասենք, դեղ էլ ես էլ կաղա չենք տենում չատի ինչա կատարում, նա ավեք կարդում ենք, այդ որ ասում ենք էս են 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 են, ես կյանքում չեմ արդարացել, ոչ մի քվուր, բայց մի հատ մտեք տեսեք ինչա կատարվում, չտան կարող ատա, դժվար տա, կապ ուղարկում են նայ, ով ուղարկում է 2 հոգի, 5 հոգի, 10 հոգի, Գագիկ ջան, ես էլ քո լավը կունեմ, ջոգիր, ոտև դու լավ գիտես, հարգում ենք, չենք հարգում, մնացածն է եւ այլն եւ այլն, դու է որպես հայ ազգի տղա, տենց ինքնասեր տղա ես, բանը գործը թողեի, գնա իր համոյին գտնեի, հայ ազգի տեղը լավ տղու, որպես լավ տղու ֆակտորով ստանայիր, լավն է ես կունեմ, ինչի համար եմ ասում, որ այդքանը դու թույլ ես տալի, ինչ ատում գրես, հիմա հասկացա, այդ քո նկարը դի, քո էջով արի տենանք դու ով ես, էլի, որ տենց եկել ես, պաստուպիտ ես անում, մի հատ տենց արժեք ունես, ինչ որ մի հատ բան ունես, ֆեյք էջով էլ եկել ես հազիվ, էլի, մորդ կունեմ, ջոգիր, բան ու գործը թողի, գնա հայ ազգա քրֆել, գնա ստացի, այդքան բորիկով տղա ես, բոզիս տղա, համոյի հարցնել է ինձ տված, դնեմ ես քննարկեմ սաղ, իրանց հետ համոն ճիշտ է, սխա լախի քրփեց, խի խաղաց, բա հայ ազգից ես խոսում, բան ու գործը թողի, գնա ստացի, 10 օր ժամանակ, 10 օրվա մեջ, որ լավ ուզես կարաս գտնես, օհո, արջան ապրես, հիվանդ են սաղ, Արտուր ապրես,
Համոն չատ ունի, համոն էֆիր ունի, համոն սայթ ունի, գնացեք այդ հարցերով գրեք ընդեղ, որ աբիժնիկ եք էչի նշանակում, որ տենց հայասկ։ Պարտ մոբալ հելո, արջան ապրես, մի քիչ մնում եմ դուրս կամ արդեն ներ չունեմ։ Ոզ ինչն ա բանը, հետաքրքիր ա էլի պրոստը, որ հայրենաս ծողներ են սաղ, յանա բեքս, էս ովքեր են, նայիք, չի, որ մեկին կպնում եմ, չի կպ, չի լինում, անջատում ա խաղը, բանի տեղ մի դիր, էլի որ փորձեմ չդնեմ, ժող ջան, հասկանում եմ, իմ էֆիրն ա փչամ իմ օրը, բայց եմ որ լավ տարբերում եք, էլի, հարգելի ոչխարներ, ով համոյի հետ հարց պատասխան լինի, համոս սայթ ունի, չատ ունի, էֆիրը բացում, գնացեք ձեր հարցը տվեք, պատասխաններ իր բերանով ստացեք, ոնց ուզում եք, համոյի պատասխանատուն ես չեմ, ոչ իր էֆիրների, ոչ իր քֆուրների, թույլ մի տվեք, որ չտա, վսյո, էջան ապրես, գարիս են ստեկ գրում են, հետո կասեմ, մեզի քֆուր արես, բայ ինչ գործ ունես, համոյի զաքսով կնիկնեմ, որ ինձ ես գրում այդ հարցը, Էլենը մեջը, չէ, Էլենը չի խաղա, որովհետև ասում է, իմ մոտ չեն խաղում, մա ինչ անեմ, չէ, մեջ չի,